Հայկերոստան գերության եթերում մեդ ինֆոյի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այսօր տաղավարում մենք խոսենք դեռահասների վերարտադրողական առողջության եւ այստեղ արկա խնդիրների մասին։ Այդ իսկ նպատակով այսօր տաղավարում հյուրընկալել ենք Գյումրու ծննդատան մանկաբարձ գինեկոլոգ, դեռահասների վերարտադրողական առողջության կաբինետի բժիշկ Նաիրա Մկոյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերելու համար։ Բժշկուհի, տեղյակ ենք, որ այս կաբինետը գործում է Գյումրու ծննդատանը 2006 թվականից։ Այո։ Կխնդրեի մի փոքր ներկայացնեիք, ինչ է այն իրենից ներկայացնում։ Նախ, ընդհանուր առմամբ դեռահաս շրջանը ինչ է իրենց ներկայացնում, դա շրջանն է մանկության և չափահասության միջև, պատանեկության շրջանը, ընդգրկում է 13-ից 18 տարեկան հասակը։ Այս շրջանում դեռահասները ունենում են գինեկոլոգիական խնդիրներ, հիվանդացություն, որը հետագայում կարող է պայմանավորել մանկացնության ֆունկցիայի որոշակի խանգարումներ, դրա համար մենք սկսում ենք իրենց ախտաբանությունների հետազոտումը և բուժումը այս շրջանում, որպեսզի մենք վաղ ունենանք առողջ աղջիկ, առողջ կին, առողջ մայրիկ և առողջ երեխա։ Ամբողջ խնդիրը կայանում է սրանում, որ մենք ավելի վաղ ենք սկսում հետազոտել դեռահաս աղջիկներին, որոնք ունեն խնդիրներ։ Իհարկե, այդ խնդիրները պետք է ժամանակին հայտնաբերվի, որպեսզի պատշաճ հետազոտություն բուժում ստանան, որպեսզի մենք հետագա ժողովրդագրական լավագույն ցուցանիշներ կարողանանք ապահովենք, որը հիմա այս պայմաններում այնքան արդիական է, կարծում եմ, բոլորիս համար։ Ժամանակին հայտնաբերումը ձեր կողմից, բայց ձեզ դիմելը արդեն քաղաքացիների կողմից պիտի լինի, այսինքն չբարձրաձայնված հարցեր այստեղ շատ կան։ Բոլոր ծնողներն են համամիտ, որ այս տարիքում իրենց երեխաներին բերեն գինեկոլոգի մոտ։ Տեսեք ինչպես է իրականանում, նախ դեռահասների վերարտադրողական առողջության հսկողությունը պահանջում է համալիր միջոցառումներ իրենից, ոչ միայն մի բժշկի աշխատանք է, սա ամբողջ մի խմբի աշխատանք է բժիշկների, որը իրականացվում է։ Հայաստանում վաղուց արդեն երկար տարիներ գործում է սկրինինգային ծրագիր, 15 տարեկան աղջիկները հետազոտվում են իրենց ամբուլատորիաներում, առաջնային օղակի բժիշկների մոտ, այնտեղ կատարվում է իրենց ծրական հասունացման քննահատում և էխոսկոպիկ հետազոտություն։ Եվ այդ շեղումների հայտնաբերման, այդ հետազոտման սկրինինգային ասելը նշանակում է բոլորին իրականացվող հետազոտություն։ Եվ այդ շեղումների հայտնաբերման դեպքում հիմա տեղյակ են և Շիրակի մարզի բոլոր ամբուլատորիաների բժիշկները, ընտանեկան բժիշկները, մանկաբուժները, և իրենք ուղղորդում են մեզ մոտ։ Մեր կենտրոնը 2006 թվականից գործում է և սերտ կապը բժիշկների հետ, ընտանեկան բժիշկների հետ ապահովված է, և իրենք շատ լավ գիտեն, որ եթե աղջիկները ունեն խնդիրներ կապված այս սկրինինգային հետազոտության արդյունքներում հայտնաբերված շեղումների հետ կապված, ուղղորդում են Գյումրու ծննդատուն։ Եվ այն կարծրատիպը, որ չամուսնացած աղջիկը ոնց կարող է գնալ ծննդատուն, հիմա կարծում եմ այնքան չի գործում և դիմելությունը ավելի շատ է։ Եվ մենք ունենք վիճակագրություն 2006-ից մինչև հիմա, այս տարիների ընթացքում շատ քիչ է տադանվել այդ վիճակագրությունը, հիմնականում դիմելությունը պատշաճ դիմելության մակարդակում է և չի եղել որևէ դեռահաս աղջիկ, որ դիմի Գյումրի ծննդատուն, դեռահասների վերահսկողության կաբինետ, վերարտադրողական առողջություն և չստանա պատշաճ համապատասխան խորհրդատվություն և բուժում։ Հիմնականում ինչպիսի հիվանդություններ են հանդիպում։ Ուրեմն, ընդհանուր առմամբ տեսեք ինչպես է, աշխարհի բնակչության 20%-ը դեռահասներն են և իրենք կազմում են այն խումբը, որոնք ամենաքիչ հիվանդացություն ունեն կյանքի շրջանների, և շատ երկրներում այս բացը մնում է, և քիչ երկրներ կան, որոնք զբաղվում են հատուկ ծառայություններ ունեն դեռահասների վերարտադրողական առողջություն մատուցելու։
իպատիվ մեր մարզի Գյումրու տնտեսական արդեն վաղուց գործում է այդ կաբինետը եւ այդ կաբինետում ընդունվում են հիմնականում գինեկոլոգիական առողջության խանգարումներ ունեցող հիվանդացության աղջիկները Հայաստանում մոտավորապես դրանք կազմում են դեռահասների 10-ից 38%-ը բայց իրենք էլ ունեն առանձին դասակարգվում են հիմնական խումբը որ ամենամեծ խումբն է Փորփոքային հիվանդություններն են, որոնք տարբեր տեսակի վարակներով են պայմանավորված։ Այս ախտաբանության մեջ մտնում են նաև դաշտանային պարբերաշրջանի խանգարումները, որոնք պակաս տոկոս չեն կազմում։ Այս խմբում են նաև պատանեկան դիսֆունկցիոնալ արնահոսությունները, ծվարանի կիստաները, սեռական զարգացման բազմաթիվ անոմալիաներ եւ շատ այլ խնդիրներ, որոնք այս դասակարգման մեջ չեն մտնում, բայց իրենք գոյություն ունեն։ Այ հիմնականում դուք նշեցիք հա նաև վարակ այս տարիքում դա կարող է արտանալ։ Ուրեմն տեսեք ինչով է դա պայմանավորված։ Ուղղակի իմուն համակարգի խանգարման արդյունքում բազմաթիվ ուլվովագինիտներ են առաջանում աղջիկների մոտ։ Դա նաև առաջանում է կյանքի ընթացքում եւ կենսակերպի պայմաններում նաեւ ինչ կենսակերպում են ապրում իրենք եւ այսպիսի խնդիրներ առաջանում է աղջիկների մոտ պայմանավորված իմուն համակարգի խանգարման արդյունքում վարակներով ոչ թե պայմանավորված սեռական ճանապարհով փոխանցվող վարակներով, այլ վարակներով, որոնք բանալ են, որոնք առաջանում են աղիների միկրոֆլորայի խանգարման արդյունքում, միզուղիների խանգարման արդյունքում, դրանց հիմնական խումբը վուլվովագինիտներն են, ոչ վերել բարձրացող փորփոքային պրոցեսները, այլ արտաքին սեռական օրգանների հետ կապված փորփոքային հիվանդությունները։ Սեռական լիակատար հասունացումը կոնկրետ ինչով է պայմանավորված։ Ուրեմն տեսեք ինչպես է սեռական լիակատար հասունացման մեջ այսպես է վիճակագրությունը։ Ուրեմն գենետիկ գործոնը կազմում է 15-ից 25%-ը մոտավորապես։ Շրջակա միջավայրը ունի այստեղ 20-25% ազդեցություն։ Այնքան տեսեք ինչքան կարևոր է շրջակա միջավայրի ազդեցությունը։ Բժշկական ծառայությունները ընդամենը կազմում են 10-ից 15%-ը եւ այն մեծ բաժինը, որ մնում է այս լիակատար սեռական առողջության համար, կենսակերպն է, ապրելակերպն է, պայմաններն է, այսինքն մենք շեշտը խորտատվության եւ բուժման մեջ աղջիկների աշխատանքի դեպքում գլխավորում ենք կենսակերպը, առողջ սնունդը, քնի եւ հանգստի ֆիզիկական ակտիվության ռեժիմի ճիշտ կազմակերպումը։ Իմ հաջորդ հարցը հենց դրան էր վերաբերելու՝ սոցիալական եւ ֆիզիկական հասունացման տարբերությունը կոնկրետ ինչումն է կայանում։ Մենք ինչ է տեղի ունենում, աշխարհը զարգանում է, դրա հետ համընդհանուր տեղի ունենում սերունդների, աղջիկների արագ զարգացում։ Ուրեմն իրենց ֆիզիկական զարգացումը, ֆիզիկական սեռական զարգացումը եւ սոցիալական սեռական զարգացումը իրարից հեռու են մնում։ Արագ աղջիկը հասունանում է եւ սոցիալապես ինքը դեռ պատրաստ չի այդ հասունացմանը եւ այստեղ առաջանում է պարադոքս եւ այստեղ մտնում է նաեւ անցանկալի հղիությունների հավանականությունը եւ միևնույն ժամանակ մեծացել է ամուսնությունների տարիքը աղջիկների ինչքան զարգանում են այնքան ավելի շատ ուշ են ուզում ամուսնանալ ուշ են ուզում երեխաներ ունենալ եւ այն իդեալական տարիքը որ 20-ից 24 տարեկան աղջիկների համար է իդեալական ծննդաբերությունների տարիքը մի քիչ շեղվում է եւ դրա համար որպեսի այս խնդիրների առջև մենք չկանգնենք, դրա համար պետք է շատ ինֆորմացիա ունենան, դրանք ավելի շատ պետք է տեղյակ լինեն այս խնդիրներին, որպեսզի հետագայում այս կարգի խնդիրներ չունենանք։ Դեռահասության շրջանում հնարավոր է լինեն այնպիսի հիվանդություններ, հա, որոնք չեն բացահայտվել ինչ-ինչ պատճառներով, չեն դիմել բժշկի եւ այլն, որոնք հետագայում հանգեցրել են աղջկա մոտ ավելի բարդ հիվանդությունների ընդհուպ մինչև չբերության։ Միանշանակ եւ սա նրանով է պայմանավորված, ինչի ենք այսքան շատ ուսումնասիրում, ինչքի ենք այսքան անպայման 15 տարեկան աղջիկներին բոլորին հետազոտում, որովհետև գտնում են, որ երբ դեր խնդիրը փոքր է, ինքը ոնց որ ծնագնդիի նման է, այդ տարիների ընթացքում այդ երկարատև փորփոքային պրոցեսները, պարբերաշրջանի խանգարումները
դրանք բերում են ցնագնդի նման մեծացման եւ ավելի մեծ խնդրի առաջ են կանգնում։ Բնականաբար փոքր խնդիրը լուծելը ժամանակին շատ ավելի հնարավոր է հասանելի, քան մեծը։ Մեծի դեպքում մենք շատ ավելի չանք, ավելի ժամանակ, ավելի միջոցներ ենք ծախսելու, որպեսզի իրականացնենք բուժում։ Իսկ այս դեպքում, քանի փոքր է, շատ ավելի հեշտ է կարգավորել եւ բուժել, քան այն խորանալու պայմաններում, բնականաբար։ Ձեր խոսքի սկզբում նաև նշեցիք, որ աշխարի ոչ բոլոր երկրներին է տրված նման ծառայություն մատուցելը։ Մենք ունենք այս հնարավորությունը, բայց այստեղ հատուկ հմտություններ է նաև հարկավոր, որովհետև շատ փակ է և տարածքը սամանափակ է, եւ մարդը բնականաբար չի ցանկանա իր գաղտնիքը ի ցույց տնել բոլորին։ Այսինքն այս պատնեշը հաղթահարված է բժշկի եւ դեռահաս պացիենտի միջեւ։ Այս ամեն ինչը խորտատվության բոլոր կանոններին համապատասխան իրականացվում եւ դեռահասների հետ աշխատողներն ունեն հատուկ հմտություններ։ Այսինքն հիմնականում ինչու՞ է կանոնում այդ աշխատանքի հմտությունը, հիմնականում գաղտնիության եւ հաղորդակցության արդյունավետությունը, այսինքն դեռահասը պետք է վստահի քեզ, դու պետք է վստահես իրեն, վստահություն ներշնչես, որ ինքը կարողանա խոսել այն հարցերի մասին քեզ հետ, որը ոչ մեկի հետ ինքը չի կարող քննարկել։ Եվ մեզ մոտ Գյումրու ծննդատանը ստեղծված է այդ պայմանները գաղտնիության, մեկուսրության և այն ինֆորմացիան, ինչ հասնում է մեզ, մնում է տեղում, կաբինետում, և այլևս ոչ մեկին անգամ բուժքույր այդ կաբինետում չի աշխատում, և ինֆորմացիան լրիվ մնում է գաղտնիության սահմաններում։ Դիմելիությունը ինչպիսին է, բոլորին է հասանելի այս ծառայությունից օգտվելը։ Հա, ես ձեզ էլի ասեցի, որ որևէ աղջիկ դեռահասության շրջանում չի եղել, որ դիմի կամ չի է լինի, որ դիմի և չստանա պատշաճ բժշկական խորտատվություն և բուժում։ Դա ապահովված է մեր ծննդատան կողմից, ղեկավարության կողմից, սերունդների կողմից, որոնք ներդրել են այս աշխատանքի հիմքում, որը ես շարունակում եմ, և մենք դա անում ենք սիրով, հաշվի առնելով, որ մենք վաղը ունենալու ենք այս աշխատանքի արդյունքում, մենք վաղը ունենալու ենք առողջ սերունդ, առողջ մամաներ, որոնք կարողանալու են առողջ փալիկներ ունենալ։ Այդ դիմելիությունը պայմանավորված է նրանով, որ մենք ապահովում ենք դա, անկախ նրանից ինքը այդ միջոցները ունի դիմելու, հետազոտու, աշխատում ենք հետազոտությունները նաև անել այնպես, որ հնարավորին չափ անենք հնարավորության սահմաններում, և մեր միջոցներով և պետպատվերի միջոցներով ինչքան հնարավոր է տեղավորել, այդ սահմաններում տեղավորում ենք և իրականացնում ենք իրենց խորտատվությունը, բուժումը, հետազոտությունները, ինչ որ անհրաժեշտ է։ Խորհրդատվությունը խորհրդատվություն, բայց երբեմն լինում են դեպքեր, չէ, երբ անհրաժեշտ է երկարատև բուժում։ Այս դեպքում միանշանակ իրենք գտնվում են պարբերական հսկողության մեջ և պարբերաբար իրանք անցնում են նախ բուժման ընթացքից է կախված ինչպիսին է, սկսած խորհրդատվությունից, երբեմն անհրաժեշտ է միայն սովորական խորհրդատվություն և առանց որևէ բուժման, թեկուզ առողջ ապրելակերպի վերաբերյալ իմ թված բարագաների դեպքում միայն երբեմն առողջ խորտատվությունը իրենց բերում է լիակատար բուժման։ Իսկ երբեմն, երբ անհրաժեշտ է լինում լրացուցիչ հետազոտություններ և պարբերական հետազոտություններ և պարբերական հսկողություն, այն թված այդ պարբերական դիսֆունկցիոնալ արյունահոսությունները պարբերաբար պահանջում են, որպեսզի իրանք մնան հսկողության տակ, մինչև լրիվ մենք կանոնավոր պարբերաշրջան կունենանք։ Իսկ դե քանի դեռ կան այդ խանգարումները, իրենք գտնվում են մեր հետ սերտ կապի մեջ, մեր տվյալներն ունեն, պարբերաբար հանդիպում են մեզ, ստանում են, հետազոտվում են, երբ անհրաժեշտ է, ոչ մի հետազոտություն բաց չի մնում։ Այդ տեսեք, դեռահասների վերարտադրողական առողջության կաբինետը և դեռահասի դաստիարակությունը, ինչպիսի կապի մեջ են դրանք։ Տեսեք ինչպես, այստեղ ամբողջը այդ կապը առողջ մտածելակերպի հիմքերի վրա է դրված։ Սկսած մարդու դաստիարակության, ես ասեցի, չէ, ձեզ ապրելակերպը, կենսակերպը, ինչքան մեծ դեր ունի լիակատար առողջության մեջ, և շեշտը դրվում է հիմնականում սիրա վրա, ավելորդ քաշի պակասեցման մեջ է, նյութափոխանակության խանգարման մեջ է, դրանք բոլորը կարելի է կազմակերպել ճիշտ խորտատվությամբ, ճիշտ հետևողական աշխատանքի շնորհիվ, ոչ մի անգամվա, ոչ մի կոնսուլտացիայի շնորհիվ,
դա հետևողական բավականին երկարատև process է, որը մենք անցնում ենք եւ որի արդյունքում համոզված եմ շատ աղջիկներ լիակատար առողջ անցել են թերահասության շրջանը եւ հետո դառնում են մեզ բարեկամներ, ոնց որ արդեն որպես մայրիկ, ապագա մայրիկ եւ կին։ Հարցի սեյությունը հենց նրանում էր կայանում, որ ոչ թե դեռահաս բժիշկ կապի ամրապնդումն էի ես ուզում հասկանալ, այլև դեռահաս ծնող, որովհետև շատ դեպքերում նույնիսկ ծնողը տեղյակ չէ, թե իր երեխան ինչպիսի խնդիրներ ունի, որովհետև չգիտեմ, նո աղջիկը ամաչում է մոր հետ կիսվել եւ այլն, այս պատնեշը ինչպես պետք է հաղթահարել։ Դե ասեցի ցես այդ հմտությունը կանում է դրանում, որ այսինքն ծնողներն են իրենք իրենց հետքին պիտի կարողանան, իհարկե իրենք են գալիս, իրենք են մասնակցում այս process-ին, եւ երբ վստահում են, երբ վստահ են, որ այս ամեն ինչը իրականանում է իրենց սրտացավության պայմաններում, ավելի շատ վստահությունը ավելանում է եւ բուժումը ստեղ բնականաբար համար առաջի պայմանն է, բայց բուժումը անեֆեկտիվ կլինի, եթե այդ վստահությունը եւ եթե այդ հավատը չլինի։ Եվ վերջում թերահասներին ինչպիսի կոչով հանդես կգայիք որպես մասնագետ։ Որպես մասնագետ համար առաջի կարևոր պայմանը մարդու հոգեկան հանգստությունն է, ազատել իրենց նյարդային հոգեբանական ծանրաբեռնվածությունից, լարվածությունից եւ մտածեն, որ մի անգամ են ապրելու իրանք կյանքում եւ այդ ավելորդ նյարդային լարվածությունից հնարավորին չափ խոսապել գիտակցական մակարդակում, բնականաբար առողջ սնունդ, առողջ ապրելակերպ, ասեցի մի անգամ էլ քնի հանգստի ռեժիմի ճիշտ կազմակերպում, լավ գիտելիքներ, լավ ինֆորմացիա սովորել, այն շրջանն է, որ ունակ է ուղեղը ամեն ինչ ընդունելու, ընկալելու, հասկանալու եւ առաջ տանելու կյանքի մարտահրավերները ընդունելու համար, եւ եթե որևէ խնդիր կա, որ կարող ենք մենք լուծել դեռահասության շրջանում, վերարտադրողական առողջության հետ, մանկացնության հետ, պատրաստ ենք լիարժեք, ինչքան որ հնարավոր է խորտատվություն անել, հետազոտել եւ փոշում իրականացնել Գյումրու ծննդատան պայմաններում։ Շնորհակալ ենք շատ հետաքրքիր եւ շատ նպաստավոր զրույցի համար։ Ձեզանից էլ շնորհակալ։ Իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էինք Գյումրու ծննդատան մանկաբարձ գինեկոլոգ, դեռահասների վերարտադրողական առողջության կաբինետի բժիշկ Նաիրա Մկոյանին։ Եթե ուզում ենք ունենալ առողջ սերունդ, ապա պետք է հետևել երեխաների առողջությանը հենց վաղ մանկուց, դիմել բժշկի ամեն մի փոքր խնդրի դեպքում։ Եղեք առողջ, կհանդիպենք։